Signore, volevo chiedere se non sono gli stessi a questo fare su. Ho i soldi in bocca. Համբուրգ չէ ձերքը բարած, որոնք որ չէ ձերքը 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 Վտանգավոր տեղերում հատ բազմությունը պատրաստական։ Նստարաններն էլ է։ Քիչ բարձր նստարաններն են, հա։ Որ լուսավորություն, լուսավորություն հետ բռնացած է, չէ՞, որ տենց շատ բան չէ։ Ու լուսավորությունը ամբողջ։ Հեսա հոյա պատրաստը դարի։ Որ կետից է երևում դեպի բանը։ Մյուս ներքևից է։ Հաստեից էլ չի։ Շատ լավ։ Բարև ձեզ, նորից։ Մյուս տարի կավա։ Դեկտեմբեր, հա։ Որ թվի։ 1686 թվի։ Շատ լավ։ Հա, բան կգմսնա։ Այո, այո, 53 միլիոն էր։ Էնտեսա։ Մենք ստանում ենք